Spider-Man-ն ուժեղ թե Hulk-ը։ Ոլորտից ենք խոսում։ Արյունոտ խաղեր չեն խաղում։ Այս ոլորտում մենք ունեցանք փոփոխություններ։ Իրանք իրենց աշխատանքը անում են պրոֆեսիոնալ։ Լավ է, կատարվում ինչ որ կատարվում է։ Եթե փնով էլ ունի, կփնովեմ։ Չես կարոտում նկարահանման հրապարակը։ Էլ հինումա լավ, էլ Ուրախ եմ, որ այսօր մեր հյուրը դու ես եւ կարծում եմ հետաքրքիր ու անկեղծ զրույց ենք ունենալու, ապել վերջին շրջանում կարծես թե քեզ ակտիվ դերասանական գործունեությամբ զբաղվելուց չենք տեսնում։ Ինչու որոշեցիր կադրից այն կողմ աշխատել։ Չկային համապատասխան դերեր, թե այլ պատճառներ կային։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, շատ հաճելի է քեզ տեսնել, շատ հաճելի է տեսնել կադրից այն կողմ շատ հարազատ մարդկանց։ Վերադառնամ քո հարցին, երևի թե ժամանակս այսու հետ էլ չի հերիքում զբաղվելու դերասանությամբ։ Իհարկե, եթե լավ առաջարկներ լինեն, որոնք ինձ դուր կգան, մեծ սիրով կհամաձայնվեմ, բայց 12-14 ժամանոց, դե նկարահանման ֆիլմի նկարահանումները 12 ժամ աշխատանքային ժամը համարվում է նորմալ։ Իսկ հիմա նաև ավել, հա, ես մի փոքր ոնց որ թե չեմ տեղավորվում այդ անընդհատ այդ ժամանակի մեջ, դրա համար մի փոքր ոնց որ թե ֆիլտրում եմ առաջարկները, դրա համար երևի չկամ։ Իսկ չես կարոտում նկարահանման հրապարակը, թե հիմա այլ աշխատանքով է զբաղված, երեխաներ, դպրոց, թե դա ավելի այսպես հարազատ է եւ արդեն քեզ այդ միջավայրում ավելի լավ է զգում։ Երևի թե եթե կարոտեի, ապա քայլեր կանեի դեպի այն, որ նկարահանվեի, երևի թե այդտեղից եզրակացություն ունեմ, երևի չեմ կարոտում, այդ չափ չեմ կարոտում, ու իրոք ժամանակ այդքան էլ չկա, որովհետև այո, դպրոց, հիմա արդեն դպրոցներ, հա, ու ավելի շատ ինձ հաճելի է դառնում, երբ որ տեսնում եմ մեր շրջանավարտներից ինչ որ մեկն է հայտնվում կադրում, այ ավելի մեծ հաճույք եմ ստանում, քան եթե ինձ տեսնեի կադրում։ Ինչ խնդիրներ կան այսօր ոլորտում, որ քեզ արդեն որպես պրոդյուսեր, որպես ռեժիսոր խանգարում է։ Չկան այսօր խնդիրներ ոլորտում, որովհետև այսօր փառքաստծո քիչ-քիչ մենք մտնում ենք համացանց, այսինքն եթե մեր ժամանակ հենց միայն հեռուստաընկերություն կամ, հա, հենց միայն թատրոն կամ կինո ֆորմատ, հիմա փառքաստծո համացանց ինչ ուզում ես նկարի, ինչ ուզում ես տեղադրի, եթե կոնտենտը լավն է, ապա կունենաս դիտումներ, եթե կունենաս դիտումներ, կունենաս եւ մնացած այն բոլոր ակնկալիքները, ինչի համար որ դու դա անում ես։ Եթերում այնուամենայնիվ ի՞նչ է կատարվում։ Դեռ ունենք եթեր, ինչքան էլ YouTube-ը զարգանա, այնուամենայնիվ դեռ հեռուստատեսություններ կան, որոնք աշխատում են եւ մենք ունենք եթեր։ Ի՞նչ է կատարվում այնտեղ։ Այնտեղ կատարում այն, ինչ որ կատարում էր մինչ այդ։ Այսինքն իրանք, այսինքն եթերը, հեռուստաընկերությունները լավ է կատարվում, ինչ որ կատարվում է։ Շատ լավ բաներ կան, ինչի՞ չէ, ես օրինակ նայեմ, ես շատ լավ նախագծեր են մեկ-մեկ լինում, որոնք թե ֆիլմային, թե սերիալային, թե այլ, որոնք արժանի են կոչվելու արժանի պրոյեկտներ։ Իհարկե թույլ բաներ էլ կան, դե բնականաբար դա մենակ մեր հեռուստաընկերությունները չի, դա ամբողջ աշխարհում է այդտեղ։ Թույլ իմ կարծիքով, բայց այդ թույլը նաև ունի իր թարգետ գրուպը, որ նայում է, հա, այսինքն ամեն ինչ չի նշանակ, նշանակ։ Այո, օրինակ, երբ այդ թույլ նախագծերն ես դիտում, կապ չունի հաղորդում, թե հեռուստասերիալ, եւ այնտեղ տեսնում ես քո ուսանողներին, ինչ որ մեղավորության զգացում լինում է, որ այ դու ինչ որ մի բան իրենց կամ լավ չես սովորեցրել, կամ էլ դու իրենց ամեն ինչ տվել ես, ուղղակի դպրոցից դուրս գալուց հետո իրենք այդ որոշմանը եկան։ Մեր աշակերտները, շրջանավարտները ունեն մի հատ շատ լավ հատկություն, որը ժամանակին մենք սերմանել ենք ու հետո երևի թե մնացել է դա։ Ես միշտ, երբ որ ես էի երիտասարդ, ես միշտ ասում եմ, ինչ իմանամ, ես լավ պրոյեկտ ունեմ նկարում, թե վատ։ Ոնց, ոնց, ինչ, մինչև այդ պրոյեկտը չմոնտաժվի, եթե չգնա, դու չգիտես ինքը լավ պրոյեկտ է, թե ոչ։ Ուղղակի ես իմ համար sense մի բան էի որոշել, ասում էի, ինչ պրոյեկտում էլ նկարվում ես, փորձի դու քո աշխատանք անես լավ։ Դու փորձի լավ խաղալ, ինչքան է վատ պրոյեկտը քո կարծիքով, փորձի լավ խաղալ։ Ու որ հիմա նայում եմ մեր բոլոր շրջանավարտներն էլ, ովքեր ինչ որ բան անում են, ես տեսնում եմ, որ եթե իմ կարծիքով ինչ որ թույլ պրոյեկտի մեջ են, իրանք իրենց աշխատանքը անում են պրոֆեսիոնալ։ Դա երևի պատասխանը լինի։ Ավել հիմա փորձելու ենք, թե դու ինչպես ես կարողանում միաժամանակ եւ պատասխանել հարցերին եւ պատրաստել։
Ինձ համար Սառա թե ես պատրաստելու։ Արել ես նախկինում քայլեր կամ արարքներ, որոնց համար հիմա զղջում ես կամ քեզ վատ ես զգում։ Կարծում եմ այտենց կա, չէ՞, որ ասում են, ինչ կփոխեիր քո կյանքում, եթե, հա, եթե մի քիչ այտենց հարցը ձևափոխեմ, ապա բան չի փոխի, ես շատ ուրախ եմ ճակատագրից, որ ինձ, որ ապրում եմ հենց այսպես ու ապրել եմ այնպես, ինչպես որ Աստված կամեցել է։ Ուղղակի կարծում եմ, որ եթե նորից ապրեի, մի քիչ ավելի կան մարդիկ իմ կյանքում ու կային մարդիկ իմ կյանքում, ում հանդեպ ես կարծում եմ պարտավոր էի ավելի ուշադիր լինեի, այսինքն կլինեի ավելի ուշադիր կարծում եմ։ Միայն դա, այսինքն չկային արարքներ, որոնք արել ես, բայց փոշմանում ես հիմա, եթե այս տարիքում լինեիր ու այս գիտակցությանը չէիր անի դրանք։ Ես գրեթե իմ կյանքում փորձում եմ անել այնպիսի քայլեր, որոնց պատճառով ես չեմ ամաչի ու չեմ ափսոսա, ու կարծում եմ, այդպես էլ ապրում եմ, ինչքան որ հնարավոր է, որ դա լինի։ Եթե ինչ-որ բան անում եմ, որի ու հասկանում եմ, որ սխալ է, ինչ-որ մարդու հանդեպ, ես միանգամից տեղում ներողություն եմ խնդրում, ու այսպես ասած, այդ մեղքի բաժինը իմ վրայից ոնց որ թե դուրս է գալիս, իրոք ներողություն եմ խնդրում, ոչ թե այնպես ձևական, էլի։ Այո, հապճեպ որոշումներ, թե 7-ը չափել, 1-ը կտրել, ո՞նց է ստացվում քեզ մոտ կամ ո՞նց է ճիշտ։ Ես չգիտեմ ո՞նց է ճիշտ, ես կասեմ ո՞նց եմ ես անում, ինչը վերաբերվում է աշխատանքին։ Որոշումները կայացնում եմ 30 վայրկյանից գրեթե ոչ ավել մտածելով, իսկ ինչը վերաբերվում է արդեն երեխաներ, շատ հարազատ մարդիկ, կյանքի շարունակություն, այդտեղ շատ եմ ծանոթ հետևանում, մի բան էլ մի քիչ իստումա շատ ավելի, շատ քան դա անհրաժեշտ է։ 30 վայրկյանը հետո ինչ-որ հետևանքների չի հանգեցնում քեզ մոտ սովորաբար։ Աշխատանքի մեջ այսպես թե այնպես ցանկացած որոշում հանգեցնում է ինչ-որ մի հետևանքի, մտածես 30 վայրկյան, թե մտածես 3 ժամ, մեկա ինչ-որ բանի հանգեցնում է, այնպես որ ավելի լավ է 30 վայրկյան, որ եթե ինչ-որ մի խնդիր ծակի ու դու հասկանաս, որ սխալ է եղել որոշումը, դու ունենաս ավելի շատ ժամանակ դա ուղղելու, դրա համար ավելի լավ է այդքան մտածես, ես այդպես ասում եմ։ Պատրաստվում է հիմա պատրաստել։ Պատրաստել, այդ հետո արդեն կարծում եմ դու որ ճիշտ եմ ասելու, հա, համտես կանես, ու եթե քո դեմքի գույնը չփոխվի, ստամոք սաղիքային տրակտը ինչ-որ խնդիրներ չառաջանա, ապա ուրեմն ինչ-որ բան։ 2 տարի առաջ, երբ իշխանափոխություն կամ հեղափոխություն, ինչպես կուզեք կոչես դա, երբ տեղի ունեցավ, այդ բողոքի ակցիաներին մասնակցում էին նաև մի շարք մշակույթի գործիչներ, դու չկար, դու շատ պասիվ էիր, այնուամենայնիվ այդ ժամանակ նաև քո գործընկերները մշակութային հեղափոխություն էին պահանջում կամ գոնե պատկերացնում էին, թե դա ինչպիսին պետք է լիներ։ 2 տարի անց այս քաղաքական փոփոխություններից հետո, այնուամենայնիվ այս ոլորտում մենք ունեցանք փոփոխություններ։ Հա։ Եվ ես էլի միշտ ասում եմ, էլի կասեմ, ու հետո եթե էլի հարցնեք, էլի կասեմ, ես փորձում եմ լավը տեսնել, եկեք դուրս գանք փողոց, քայլենք ու տեսնենք լավը, հաստատ կտեսնենք։ Արի թվարկենք բոլոր այն լավ երևույթները, փոփոխությունները, որոնք եղել են ոլորտում, էլի քաղաքականության մասին չենք խոսում, բայց այնուամենայնիվ ցանկացած ոլորտում քաղաքականություն կա։ Ես չեմ սիրում խոսել քաղաքականություն, Ծեմա ջան, որովհետև չէ, ոլորտից ենք խոսում, բոլոր այն լավ փոփոխությունները, որոնք եղան։ Ես չեմ հասկանում այդ ոլորտը, էլի դրա համար եմ դժվարանում խոսել, փորձեմ իհարկե, բայց ես չեմ հետևում այդ ամեն ինչին, էլի, որ հիմա բացեմ, ասեմ, այ օրինակ նայեք, այսինքն ինչ ասում եմ, այսքան ճանապարհաշինություն, չգիտեմ, այսինքն համենայն դեպս այն, որ կոռուպցիան մեծ մասով վերածվել է, դա արդեն կարծում եմ, ես իմ չհասկացող հալին հասկանում եմ, որ դա շատ լավ է, այդտեղից բխող մնացած քայլերը, որոնք կիրականացվեն, արդեն կլինեն ճիշտ ու տեղին, կարծում եմ։ Ես ներողություն եմ խնդրում, ես ոչ այն կողմից եմ եղել, ոչ այս կողմից։ Այն կողմն էլ եմ ընկերներ ունեցել, հիմա այս կողմներն էլ ընկերներ ունեմ։ Ես փարքաստո իրանց չեմ դիմել ոչ մի հարցով, ես ուղղակի հասկանում եմ, որ այդ մարդիկ անում են իրանց աշխատանքը։ Դա էլ է, հա, մի փոքր, այսպես մի քիչ բան հիմնարկա։
հիմնար կա, որտեղ մարդիկ աշխատում են։ Էլ լինում է լավ, էլ լինում է վատ, հա։ Չգիտեմ, ձեր կազմակերպությունն էլ, եթե մենք անընդհատ տեսնենք, ուղղակի իրանց խնդիրը նա է այդ հիմնարկի, որ պարտավորեն անընդհատ երևալ ու հաշվետու լինել։ Հասկանում ես, հա ինչ եմ ասում։ Հիմա եկեք մեր դպրոց մտեք, հա, ոնց է չլինի սխալներ կտա։ Պատկերացրեք, անընդհատ դա լիներ լուրերում։ Եկեք թողնենք էլ այդ մարդիկ թող աշխատեն։ Չէ, ես ուզում եմ հասկանալ ոլորտի այն փոփոխությունները, որոնք տեղի են ունենում։ Ոլորտից ենք խոսում։ Դրանք քեզ դուր գալիս են, օրինակ այն դրամաշնորները, ֆինանսավորվող ծրագրերը, որոնք ֆինանսավորվում են նախարարության կողմից, արժանի են, որ ֆինանսավորվեն։ Այ Էմա ջան, ես ոնց այդ հարցին պատասխանեմ, եթե ես չգիտեմ ինչ են ինչ են ֆինանսավորում կամ ինչպես։ Ես ուղղակի մա ինչ-որ բարեր կասեմ, որոնք ասենք տեղին չեն լինի, ոչ ճիշտ ինձ հասկացի, ոչ թե չեմ ուզում ինչ-որ մեկին փնովեմ, եթե փնովել լինի, կփնովեմ։ Ես չեմ հասկանում, ես ծանոթ չեմ այդ գործին, հա։ Ես կարամ ասեմ տեսնեմ, որ ճանապարհները նորոգվում են, գծանշումները արվում են, հա, այդ տեսնում եմ, հասկանում եմ, բայց այդ դրամաշնորը ում գնաց, ով ոնց այդ դրամաշնորը ծախսեց, ես չեմ հասկանում։ Չի հետ, չես հետաքրքրվում։ Չգիտեմ, հա։ Լավ։ Պատերազմ թե խաղաղություն, ապա։ Միանշանակ խաղաղություն։ Իսկ օրինակ մեր պարագայում մենք անընդհատ նաև երբ խաղաղասիրական կոչեր են լինում, նաև դրան հաջորդում են մեղադրանքները, որ ոնց կարելի է մեր հակառակորդի կամ թշնամու հետ խոսել խաղաղության մասին։ Իսկ մեր դեպքում քո տված հարցը մի փոքր քաղաքական է, դարձում է։ Չէ, քաղաքական չէ, որպես քաղաքացի, հա, որովհետև ի վերջո եթե սահմանին ինչ որ բան է լինում, դա քաղաքական չի ու դրանով հետաքրքրվում են բոլորը։ Շատ լավ, եթե ինքը քաղաքական չի, ապա ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուզում եմ, որ ինչքան հնարավոր է այս հարցը շուտ ապույտ լուծվի, մենք չենք լուծողը։ Մենք ասելով ես չեմ, հա, իմ ոլորտը այլ է, ես ուղղակի խոսքս կարող եմ ասել, որ կարծոմորտով երկար տարիներ անդադար ապրելով այդ լարվածության մեջ ու սենունդներ են մեծանում այդ լարվածության մեջ, որովհետև իմ համար ամենավատ բանը դա պատերազմն է, ամենավատ բանը։ Ու ես ուզում եմ, որ ինչքան արա շուտ այս հարցը լուծվի, միանշանակ ի օգուտ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի, դա չի քննարկվում։ Այդպեսի լուծում ամեն դեպքում քո ասած քաղաքականությամբ զբաղվող մարդիկ չեն պատկերացնում, դա մոտ ապագայում հնարավոր է, դու դա ինչպես ես տեսնում։ Ամեն դեպքում մենք դեռ շարունակում ենք այդ պատերազմի մեջ ապրողի հոգեբանությամբ ապրել եւ ամեն վարքյան ինչ որ բանի սպասել ու պատրաստ լինել։ Այն որ դու ասում ես քաղաքական գործիչները ոնց որ թե պատրաստ չեն, հա, այդ լուծմանը ես մի փոքր համաձայն չեմ, որովհետև իրենք պատրաստ են, լուծումներ հաստատ ունեն ու բազում, բայց ինքը ահավոր բարդ հարց է։ Լուծելու, հա, համար ես կարծում եմ ահավոր բարդ հարց է։ Եթե ես լինելով արվեստագետ այդպես եմ կարծում, այսինքն ես շատ քիչ եմ հասկանում, բայց այդպես եմ կարծում, պատկերացնում եմ, բա քաղաքական գործիչները ինչքան բաներ գիտեն, հա, որի պատճառով ինքը էլ ավելի բարդ է։ Մի քիչ խուճուճ պատասխանեցի, բայց դա այտենց։ Հասկացեմ։ Դա կարող է հասկանալ։ Եթե մի քանի տարի, մի քանի չէ, մի քանի տասնամյակ տարի առաջ, երբ դու նոր էիր ընդունվում համալսարան եւ փորձել ես ընդունվել պետական համալսարան, եթե ստացվեր եւ այնտեղ ընդունվեր, այսօր ինչպիսին կլիներ Աբել Աբելյանը եւ ինչպես ես պատկերացնում ինչով էիր զբաղվելու։ Ես վստահ եմ, որ ես կկտրվեի։ Ու ես կտրվեցի, չընդունվեցի, որ ընդունվեի էլ մոտակա քնությանը դուրս էիր գալու։ Դուրս կմնայի, որովհետեւ իմ ուղեղը այդ ուղությամբ այդքան էլ չի հասկանում ինչա կատարում, թվում է թե հասկանում է, բայց հասկանում եմ, որ ես ավելի մի փոքր հումանիտար կողմա իմ ուղեղը, հա, այդ ռուսերն ասեմ, դա տոչնի նաուկի մի քիչ ոնց որ իմ համար չի էլի, դրա համար ես վստահ, եթե ընդունվեի 1 տարի չլիներ, 2 տարի հետո ես որևիցե քնությունից կկտրվեի ու հետո երևի կգայ, էլի կընդունվեի այն հաստատություն, որտեղ ընդունվեցի ու կշարունակեի, ու մենք էլի այսօր այստեղ կնստեինք, խոսենք այդ թեմայից, բացառապես որ ես կասեի, որ ես ընդունվել եմ եւ դուրս եմ մնացել, էլ դ
Դու դատարական ինստիտուտ ընդունվել ես, եթե չեմ սխալվում, մայրիկիդ օգնությամբ, երբ այսպես հետադարձ հայացք ես նետում քո անցած ամբողջ ճանապարհին, դա նաև մայրիկիդ շնորհքներ, որ դա եղավ քո կյանքում։ Մայրիկիդ շնորհքներ ինձ դաստիարակել այնպես, ինչպիսին որ ես այսօր կամ։ Ես չգիտեմ, ինձ թվում է իր դաստիարակությունը զուր չի անցել, ես չեմ ասի, որ ես այնպես ինչ-որ իդեալական մարդ եմ, չէ, ունեմ իմ թերություններ ու բավականին շատ, բայց կարծում եմ այդ դաստիարակության շնորհիվ է, որ ես ինչ-որ մի տեղ կարող եմ հպարտորեն ասեմ, որ իմ ազգանուն Աբելյան է ու վստահ եմ, որ մի օր, որ իրենց հանդիպեմ վերևում, որովհետև իրենք բոլորը իմ օնք ենտեղ են, չեմ կարծում, որ գլուխս կկախեմ։ Համալսարան ընդունվելուց ամեն դեպքում մայրիկի ֆակտորը կար, թե չէ։ Դատարական ինստիտուտ։ Իհարկե կար, որովհետև մայրիկին բոլորը ճանաչում էին այդ ոլորտում, այսինքն մաման ռեժիսոր էր, երկար տարիներ աշխատել էր գրեթե բոլոր թատրոններում, թե Մարզում, թե Երևանում, բոլորը ճանաչում էին։ Դե հա, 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 բայց մի անգամ նշել եմ, այնպես չի, որ ամենաապաշնորներից եմ եղել, հա։ Արդարացրեցիր քեզ հետո։ Հետո չէ, դրանից հետո։ Հիմա։ Հիմա, հա, որտեղ այդ ժամանակ ընդունվում ես, մի քիչ չես հասկանում, ուր ես ընդունվել, մի քիչ երիտասարդ ես, մի քիչ ավելի աշխույժ ես, մի քիչ այլ բաներ ես պատկերացնում, բայց մի օր մաման եկավ, ասաց, կամ սովորի, կամ դուրս արի, ինձ խայտառակ մի արա։ Ու ես որոշեցի սովորել։ Որոշեցի սովորել ու ոնց որ թե ստացվեց ինչ-որ բան։ 17 տարեկանին, եթե քեզ հանդիպեիր, 17-ամյա Աբելին, ինչ խորհուրդ կտայիր կամ ինչ կհարցնեիր, հետաքրքիր կլիներ քեզ համար այդ հանդիպումը։ Ես կարծում եմ, այդպիսի հանդիպում մի 11 տարի, 10-11 տարի հետո ունենալու եմ իմ որդիների դեմքով։ Եվ բարդ է, եվ բարդ է, որովհետև դաստիարակությունը, կարծում եմ, ամենաբարդ մասնագիտություններից մեկն է, որովհետև չկա մեթոդ, չկա գրականություն, ու կա, բայց հստակ ինչ-որ բանաձև, թե ինչպես դաստիարակես, որ ինքը դառնա արժանի զավակ, արժանի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հա, ու արժանի մարդ, այդտեղ շատ բարդ է։ Եթե հանդիպեի ինձ, մի բան կասեի, կասեի ուշադիր եղի, ընդամենը, օկյանքի։ Ուշադիր չես եղել 17 տարեկան։ Էլ ավելի ուշադիր եղի։ Կոնկրետ ինչի նկատմամբ։ Ինչի հանդեպ անուշադրությունն է քեզ խանգարել, որ հիմա մտածեցիր հենց այդ խորհուրդը կտայիր 17 տարեկան։ Ես էլ ուղղակի ինքը շատ ընդհանուր է, ես իրեն չեմ ուզում մանրամասնել, որովհետև իր մեջ խորհուրդ կա, ես հիշում եմ մի անգամ գերեզմանները եկել ացե մամայի մոտ, հա, այտենց լուր կանգնացել ու այդ գերեզմանը տանը մի տատիկ կա, որը միշտ այնտեղ ինքը, ես ինչքան հիշում եմ իրան, ինքը միշտ այնտեղ կա, հա, ինքը գալի մաքրում է, բան։ Ու ինչ որ խոսեցինք, բան ասեց, բա ուր ես գնում, ասեցի, վաղաչեմ սուր մեկնում եմ Մոսկվա, ասեց, ուշադիր եղի։ Միշտ սովորաբար ասում են, չէ, անփորձանք, բարի ճանապարհ, հա, շատ ու շատ այդպես խոսքեր կար, որ ինքը ասեց, ուշադիր եղի, ես այնպես մի փոքր զգոնացա, հետո սկսեցի դրա մասին մտածել, ուշադիր լինել ամեն ինչի նկատմամբ։ Ուշադրություն դա նշանակում է ոչ անփույթ։ Իսկ անփույթությունը դա ամենավտանգավոր բանն է, դա լինի անփույթություն սեփական անձի հանդեպ, եթե մարդը անփույթ է սեփական անձի հանդեպ, բնականաբար ինքը անփույթ է դիմացինի հանդեպ, աշխատանքի հանդեպ, ընկերների հանդեպ եւ մնացածի։ Այսինքն ուշադրություն ես այդպես հասկացա։ Հիմա դու ավելի ուշադիր ես։ Շատ ուշադիր եմ։ Համենայն դեպս փորձում եմ լինել, մեկ-մեկ հասկանում եմ, որ մի քիչ ծայր եղ, շատ ուշադիր եմ, որը կարծում եմ խանգարում է։ Չի խանգարում, բայց դա էլ մի բան չէ, էլի։ Ամեն ինչու ինչ-որ չափ պիտի լինի, էլի։ Ամեն ինչի չափը անցնելուց ինչ-որ խնդիր է առաջանում, ես կարծում եմ։ Մոտավորապես 3 տասնամյակների պետության պատմություն ունենք եւ այս ընթացքում արդեն 4 նախագահ ունենք, նաեւ արդեն վարչապետ։ Եթե հնարավորություն ունենայիր կամ այդպիսի պահ ստացվեր հանդիպել բոլոր նրանց 4-ին, նաեւ այսօր արդեն վարչապետին, ում շնորհակալություն կհայտնեիր մեր պատմության հաղթական էջերի համար եւ ում կմեղադրեիր չստացված բաների համար, որոնք այսօր մեր երկրում տարբեր հետևանքների պատճառ են դարձել։
Ես որ ճիշտ ասեմ, ես հակված եմ շատ երկար տարիներ եմ այդպես անում ու տենց ավելի հեշտ եմ ապրում, ես հակված եմ տեսնել լավը, ոչ թե վատը։ Ես վատները չեմ լինում։ Ես ասում եմ, իմ պատկերացումը, ես հակված եմ ամեն ինչում փորձել տեսնել լավը, որովհետև եթե ուզենանք տեսնենք վատը, ձեր ընտանիքում էլ կտեսնենք, ձեր մոտ էլ կտեսնենք, իմ ընտանիքում էլ կտեսնենք ու շատը կտեսնենք։ Մենք գենետիկ ոնց որ կոդ ունենք, անընդհատ վատը տեսնելու, մենք նեղորվա փող ենք հավաքում։ Ինչ նշանակում նեղորվա փող։ Մենք միշտ հավաքում ենք ու նստում սպասում ենք, որ այդ նեղորը գա ու ինքը գալիս է։ Եթե ես հանդիպեի ձեր մատնանշած Արի սկսենք սկզբից։ Սկսենք Լևոն Պետրոսյանին, ինչ կասեի։ Ես ընդհանուր ասեմ, էլի, որտեղ ես քաղաքականությունից չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում։ Ես բոլորին շնորհակալություն կհայտնեի իրենց արածի համար, որովհետև այդ բոլոր մարդիկ շատ ու շատ լավ արած բաներ ունեն, բայց չգիտես ինչի, երբ որ արվում է լավը, դա համարվում է նորմալ։ Ու ընկնում ենք, սկսում ենք վատը նայել։ Ես շնորհակալություն կհայտնեի բոլորին արվածի համար ու կգնայի կզբաղվեի իմ գործով։ Այսինքն ընդհանրապես վատին ուշադրություն չդարձնել, բայց չի տվերելու դա ու ստիպի կամ հնարավորություն տա չաշխատել կապարներին։ Ինչ վատը որ ես տեսնեմ, ինչ օգուտ եմ տալու։ Ձեզ թվում է, որ իրանք չգիտեն, որնա վատ, իրանք էլ գիտեն, ուղղակի այդ պահին լուծումներ չկան, որովհետև խնդիրները շատ շատ են, ես կարծում եմ։ Դու ստեղ ես փորձում ուղղել, ստեղ ընկնում ա։ Ստեղ ես փորձում ուղղել, ստեղ անկնում, հա։ Ես մի փոքրիկ կազմակերպություն եմ կառավարում, հա, ու հասկանում եմ, թե որքան բարդություններ ենտեղ կան ամենօրյա։ Հա, պատրաստենք համ խոսենք։ Արի, բայց ավարտել եմ։ Ես գիտես, խի, չէ, ես գիտես, ինչի ստոպտացի, որ հիմա ջուր պետք է բացեմ, ու հա պաուզա եմ ման գալիս, որ տենց։ Արի տանք այդ պաուզան։ Պաուզա։ Ահա։ Լցնում եք ջուրը այժմ։ Մի օպե։ Բայց մի օպե մոռացա։ Դի սոկ լցնեի։ Սոկ։ Մի օպե։ Սոկ։ Լավ։ Այս պահերը նկարվում է։ Գիտեմ։ Սիրուց ատելություն մեկ քայլ է։ Սիրուց ատելություն։ Չեմ կարծում։ Սիրահարվածությունից ատելություն կարա մեկ քայլ լինի, բայց սիրու, եթե դու մարդուն սիրում ես, այնց միշտ մի քայլով չես ատի, էլի շանսեր կտաս։ Ատելությունից դեպի սեր։ Ահա։ Ինձ ինչ-որ այնց անծանոթ բաներ են դրանք, ես այնց չեմ հասկանում ճիշտ որ ասեմ, էլի։ Ամեն ինչ չափի մեջ է, գեղեցիկ ապել, թե երբեմն պետք է լավել այդ չափերը անցնել։ Երբեմն, որ ասեմ, հիմա պիտի որ ասեմ, երբեմն պետք է այդ չափերը անցնեմ, դու կասես դե որ այդ երբ։ Հա, բայց ես հենց չեմ մտածի դրա մասին։ Դե արի մտածենք։ Օրինակ, երբ կարելի է անցնել չափերը սիրելու դեպքում։ Մեկ արժի չափից չափերն անցնել ու ավելի շատ սիրել քո երեխաներին, չմտածելով, որ այ կարող է երես առնեն, չնայած կարող է երես առնեն։ Մի քիչ չափից շատ կարելի է սիրել ընկերներին, էլի չմտածել, որ կարող է իրանք ինչ-որ բան մտածեն։ Կարծում եմ, սենց։ Ինչ կփոխեի հիմա քո կյանքում։ Ոչ մի բան։ Ամեն ինչ այնպես է, ինչպես դու որոշում ես, երազում ես կամ նպատակներ ես դնում։ Ամեն ինչ այնպես է, ինչպես Աստված կամեն մա կարծում եմ, ինչքան էլ ես որոշեմ ու ինձ թվա, որ ես եմ ամենախելացին ու ես եմ իմ կյանքը դասավորում, գալիս է մի հատ այնպես պահ, որ դու հասկանում ես մի հատ վերևը այնպես ուշ կա, որ մի վարքյան, եթե պետք լինի այդ ամեն ինչը կզրոյանա ու այդպես։ Առանց ինչի չես կարող ապրել։ Առանց իմ որդիների, առանց իմ աշխատանքի ու առանց իմ ընկերների։ Վերջացրացի՞։ Այո, փորձիր ես։ Շնորհակալություն։ Շատ վատ է երևի թե ստացվել։ Հա, բայց ամեն ինչ արել ես այնպես, ինչպես որ ասել էին։ Այնտեղ մի հատ պետք է արդեն sense դոլկան կտրեի, sense թիթիզ դնեի, բայց չդրեցի, որովհետև հաստատ չէ, որ մոտով ես թեք կդնեի կնգներ, բան, ու ընդհանուր տպավորությունը կլիներ ոչ այդքան վստահ։ Վատ չի։ Դեմքը լավն է, հա։ Ոչ չի։ Ոչ չի։ Չէ, բայց լավ է։ Լավ է, ի՞նչ։ Շատ լավ է։ 1500 դրամ։ Շնորհակալություն։ Հյուրասիրության համար։ Հա։ 1500 դրամ անոց հյուրասիրություն։ Սակոն կտա 1500։ Լավ։ Պրոդյուսերը 100։ Դու այն հայտնի մարդկանցից ես ապել, ովքեր թե այն ժամանակ, երբ ակտիվ դերասանական գործունեություն էր ծավալում, սերիալներ, ֆիլմեր, թե հիմա
անձնական կյանքդ շատ հանրայնացնել չես սիրում, բայց դու երբ ամուսնացար, բոլորը գրեցին այդ մասին, նաև հարցազրույցները, եթե ճիշտ եմ հիշում, եղան այդ մասին, բայց հետո արդեն ամուսնալուծության մասին չեղավ ոչ մի հրապարակային հարցազրույց, ինչու այդպես որոշեցիր, որովհետև հանրային մարդու կյանքը այնուամենայնիվ պետք է մնա կադրից այն կողմ, թե այլ պատճառներ կան։ Իմ կողմից հա չի եղել ոչ մի հրապարակում այդ տեսակ, որովհետև ես կարծում եմ դա իմ կյանքն է։ Ում ինչ գործնա։ Ում ինչ գործնա։ Այսինքն այն մարդը, ով որ հետաքրքրված է, ում որ հետաքրքրում է այդ լուրը, եթե իրան վերաբերվեր, ինքը կուզեր, որ դա հանրայնացվեր, վստահ եմ ոչ մեկ չէր ուզի։ Դե հանրային մարդկանց կյանքը մի փոքր այլ է։ Դուք ունեք երկրպագուներ, ովքեր ուզեք թե չուզեք հետաքրքրվում են ձեր կյանքով։ Դե ով հետաքրքրվում է, ինքը գիտի։ Մնացածը հանրայնացնել, կարծում եմ, հիմա շունի։ Դա ինչ որ լրացուցիչ PR-ը է, կարծում եմ, որի ես ինձ եմ կարծում, որի կարիքը չկա։ PR-ը պետք է անել դրական բանի վրա, ոչ թե բացասական։ Քո դեպքում դա դրական էր, թե բացասական այդ որոշումը կայացնելը։ Թույլ չի պատասխանեմ այդ հարցին, որովհետև եթե պատասխանեմ այդ հարցին, ես կդավաճանեմ իմ սկզբունքին, որ ես չեմ սիրում խոսել իմ շատ անձնականի մասին եւ չեմ սիրում դա հանրայնացնել։ Դու այսօր ունես երկու տղա, ինչպես է ստացվում իրենց հետ շփումը, իրենց դաստիարակության հարցերով զբաղվելը, դա հեշտ է, թե այնուամենայնիվ այսօր որոշ դժվարություններ այնուամենայնիվ լինում են։ Իմ դեպքում չեն լինում։ Մենք ամեն օր ենք շփվում, թե խաղերի տեսքով, թե տարբեր տեղեր այցելությունների, թե ուղղակի նստել մտորումներ, խորհել, իրար հետ մենք տենց ժամ ունենք, նստում ենք ու սկսում ենք մտածել իրար հետ։ Այդ ժամանակ ես ասում եմ, տվեք ինձ այն հարցերը, որոնց ես հետաքրքրում են, ու շատ տենց շատ ինձ մի ահավոր մի հաճելի տենց երկխոսություն կամ երեք խոսություն, հա, այնպես չոր սխալ բառ ասեցի։ Ես սիրում եմ իրանցով զբաղվել, ես իրանց հետ հանգստանում եմ, անկեղծ հանգստանում եմ, ես իրանց վրա երբեք չեմ ժղայնանում, երբևիցե չեմ ժղայնանում, բայց այդ չի նշանակում, որ երես եմ տալի, հա, այսինքն ես եթե ինչ-որ բան այնպես չի, ես փորձում եմ բացատրել, ես փորձում եմ այնքան ասել, մինչև ինքը հասկանա, որովհետև ժղայնանալով իր ուղեղը չի աշխատելու։ Ինքը ուղղակի հնազանդ տանելու է այն, ինչ որ ասացի, որովհետև ես ժղայնացա իր վրա։ Իսկ երբ որ իրան բացատրում ես այդ սխալը, ինքը սկսում է մտածել։ Համինքնասիրությանը չես կպնում։ Համ էլ ինքը հետագայում հասկանում է, որ հա, դե սա պետք չէր անել ու չի անում, կամ անելուց գոնելի ասում է՝ վայ արեցի, հա, բայց պիտի չանեի։ Ինչ դժվար հարցեր են տալիս, որոնց պատասխանները դժվարությամբ ես գտնում։ Շատ դժվար հարցեր են տալի, ասենք ցանկացած հարցի պատասխան ես կգտնեմ, բայց երբ որ քեզ հարցնում են, պապա ջան, իսկ բանը Բրյուս մի ոպե Սպայդերմենն ավելի ուժեղ թե Խալկը, այ այդ ամենաբարդ հարցն է։ Դժվար հարցերը դրանք են։ Բա դժվար է, բա ինքն նայում է քեզ, որովհետև այդ հերոսները իր համար հերոսներ են, դու էլ ինչ-որ չափի երևի ավտորիտետ, հա, հերոս ես իր համար, ու ինքը տենց լուրջ դեմքով հարցում ասում է, իսկ Սպայդերմենն է ուժեղ թե Խալկը, ու հիմա ասենք ոչ դու կարա Սպայդերմեն, շատ մի քիչ խնդալու բան ենք խոսում, բայց ոչ կարա Սպայդերմենին ասես, որ թույլ է, որովհետև իր մի խոսքով այ այդ բարդ հարցեր են, էլի։ Բայց փորձում ես մտնել այդ խոսակցության մեջ։ Անպայման մտնում եմ։ Պատկերացնես, ինչի համար են իրենց հերոս դարձրել, օրինակ իրենք։ Ահա այդ մեծ մեխանիզմը մարքեթինգային համաշխարային, դեռ ավելի լավա չմտնենք, որովհետև նույնն է, որ հարցերի պատասխաններն էլ ունենաս։ Դե այս հարցի պատասխանները մի քիչ ավելի ուրիշ դաշտ եմ վերում։ Ես օրինակ հարց, որից հարց ենթադրենք, այդ մի օրինակը բերեցի, ասում եմ, իսկ իրանք իրար հետ կռվել են։ Խալկն ու Սպայդերմեն։ Ասում եմ, չէ, ասում եմ, դե միչև չկռվեն, չենք իմանա ով է ուժեղ։ Ու տենց, հա, ճիշտ է պապա ջան։ Այսինքն փորձում եմ մի քիչ ժամանակների հետ կապված ինչ-որ խնդիրներ լինում են, այ օրինակ մենք անդադար ասում ենք, մեր ժամանակ ուրիշ էր, հիմա ուրիշ է։ Ինչ-որ ժամանակների հետ կապված այդ դժվարությունները լինում են։ Սերունդների բախում։ Չէ, իմ մոտ չի լինում, որովհետև բանը, ես հետաքրքրվում եմ ինչով են իրանք զբաղվում, ես գիտեմ Սպայդերմեն ով է, ես գիտեմ Հալկ ով է, ես հետաքրքրվում եմ իրանք ինչ խաղեր են խաղում, ես հետևում եմ այդ խաղերին, ես հետևում եմ այդ ամեն ինչին, կամ բաներ, որոնք ասում եմ մի արա, ենթադրենք արյունոտ խաղեր չեն խաղում, որտեղ հիմա չկա այդ խաղը, այսինքն քանի որ ես հետևում եմ, ոնց որ ես մեկ լինում ժամանակ, որ ես դառնում եմ իրանց տարիքի, այսինքն բոլորը գիտեմ,
Ու դրա համար իմ մոտ խնդիր չի լինում այդ տարիքային, հիմա վաղա տարիքային խնդիր, տարիքային ինձ թվում է կսկսի այն ժամանակ, երբ որ արդեն տանցումային տարիք կգա, այդ 12-13 տարեկան, այ այդտեղ ինչ-որ մի խնդիր կունենանք, բայց ես պատրաստվում եմ այդ տարիքին, այնպես որ ո՞նց ես պատրաստվում։ Չեմ ասի։ Ինչ երազանքներ ունես։ Ես։ Լավնի չարծա, ես բայլով ուրիշ մարդ չեմ։ Ինչ երազանքներ ունեմ։ Կամ նպատակներ, չգիտեմ, դու նպատակներ դնող մարդ ես, երազող։ Ես սկզբից երազում եմ, այդ երազանքս արագ սարքում եմ նպատակ, ու արդեն դրա համար մի քիչ այնպես պաուզա տվեցի, որովհետև այս պահին դա ինչ-որ հենց նպատակներ շատ կան, գործնական առումով կան նպատակներ, իհարկե, երեխաների հետ կապված։ Դեռ այնպես ոնց որ թե չեմ ուզում բարձրաձայնեմ, որ պահը գա, արդեն հասունանա, այդ ժամանակը բարձրաձայնեմ, արդեն ոչ թե որպես նպատակ, այլ որպես արդեն իրականություն, որը եղել է, այնպես կարծում եմ ավելի ճիշտ է։ Հա, որովհետև այդ նպատակների մասին եթե պատմում ես, իսկ նպատակներից էլ շատերը լինում է, որ չի ստացվում, ստացվում է, այլ ինչի պատմեցիր։ Դե համար ավելի լավ է չպատմեմ, թող լինի, մենք իրար հետ կխոսենք դրա շուրջ։ Աբել կան քո կյանքում կարմիր գծեր եւ որտեղ են դրվում այդ արքելքի գծերը։ Այսինքն չի կարելի ինձ, թե չի կարելի եւ։ Չի կարելի ինձ իմ համար, քանի որ այնպես է ստացվել, որ ես եմ ինձ թույլ տվող եւ թույլ չտվողը, որտեղ ցավոք սրտի շուտ եմ կորցրել ծնողներիս, այ որ ծնողներս լինեին, իրանք ասեն, թե կուզես տարիքում, ասեն, այսա չի կարելի, հա, դրա համար ես, հա, ոչ թե որ ես ոչ մեկի չեմ լսում, բան այնպես չէ։ Չի կարելի ինձ խախտել այն գիծը, որտեղ սկսվում է ուրիշի ազատությունը։ Շատ լավ տենց ասացված կա, որ քո ազատությունը վերջանում է ուղիղ այնտեղ, որտեղ սկսվում է դիմացինի ազատությունը։ Այ դա ինձ չի կարելի։ Ես ինձ ասում եմ, որ դա ինձ չի կարելի։ Ու անում եմ։ Ասում եմ, որ չի կարելի ծխել, բայց այդ էլ եմ անում, այդ լավ չի, եթե տենց իրան։ Այդտեղ գծերը չես դնում։ Դրել եմ արդեն մի քանի բան, տես մտածել եմ, որ այդ չի կարելիները ես անեմ։ Հարթով ես գծում քիչ-քիչ։ Հա։ Որտեվ դժվար է ինքդ քեզ ասես ինչը չի կարելի։ Շատ դժվար է, ասում եմ, շատ հեշտ է, որ քեզ ինչ-որ մեկն է ասում, օրենքն է ասում, հա, եթե օրենքը ասի, որ չի կարելի այստեղ ծխել, մենք չենք ծխում։ Իսկ դու քեզ ես դժվար ես այդ ասում, էլի, դա համար տես փորձում եմ։ Փորձում քեզ ինչ քայլեր չի կարելի անել։ Որտեղ ես դնում այդ սահմանը։ Չկարելի դավաճանել։ Խոսքը գնում է ոչ թե կին տղամարդարաբերության մասին, խոսքը գնում է բոլոր կետերով։ Չի կարելի դավաճանել։ Հիշաչարես։ Չէ, այդ չէ, որովհետև եթե իմ հանդեպ ինչ որ մի արարք արվում, ինչի պատճառով ես պիտի դառնամ հիշաչար, ես միանգամից այդ արարքը անողի հետ խոսում եմ, կրվում եմ, բարիշում եմ, չգիտեմ, կամ չեմ բարիշում, ու այդ չարը չի մնում իմ մեջ, ես իրան չեմ հիշում։ Այսօր կյանքի օրենքների եւ կարմիր գծերի մասին Loft Room-ում զրուցեցինք դերասան պրոդյուսեր Աբել Աբելյանի հետ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։